Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր պետության ճանապարհը որոշում են քաղաքական կուսակցությունները։ Այդ իմաստով անհրաժեշտ է քաղաքական կուսակցությունները բանակցեն մեկը մյուսի հետ եւ ճիշտ որոշման կան։ Պետության ծրագրերը կառուցում են քաղաքական կուսակցությունները։ Օսակե գերեք վարչապետն ասաց, որ բանավոր համաձայնությունը արկա, որ եթե ինքնահրաժարական տա, մյուս ուժերը տեխնացուներ չեն առաջադրի։ Դուք վստահակարո՞ղ եք հայտարարել, որ հանրապետական կուսակցությունը տեխնացու չի առաջադրելու։ Նման հարց դեռևս չեն քննարկել։ Վարչապետի հայտարարությունն է դա եղել։ Եղել է պայմանավորվածություն։ Եղել է նման պայմանավորվածություն, թե ոչ։ Մենք նման հարց դեռևս չենք քննարկել։ Հանրապետականն ասում է, որ պետք է մայիսին հաջորդ տարվա տեղի ունենան, պարոն Աշոտյանն էլ նշեց։ Իսկ ինչ երաշխիք կա, որ հանրապետականը այդ ժամանակ ընդհանուր առմամբ ազգային ժողով ամստավություն չի հայտնի վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն դուք մտածում եք ամբողջ ազգային ժողովի տեղը միայն ես պիտի պատասխանեմ։ Յուրաքանչյուրից մեր կարծիքն ունենք։ Երբ կգա մայիս ամիսը, այդ ժամանակ նորից քաղաքական ուժերը կկարողանան համագործակցել մեկը մյուսի հետ։ Վարչապետն ասում է դեկտեմբերին տեղի ունենան ընտրությունները։ Ես խնդրում եմ անընդհատ մի կրկնեք, վարչապետն ասում է։ Ժողովրդի պահանջն է դա, պարոն Սահակյան, որպեսզի հնարավորինս արագ անցկացվեն արտահայտ խորհրդանական ընտրությունները։ Դրա համար բացեք որևէ այդպես փաստաթուղթ, թե ինչ է նշանակում ժողովուրդ։ Այդ ժողովրդի պահանջով ես այսօր ազգային ժողովի պատգամավոր եմ եւ ժողովուրդն է ինձ ընտրել։ Բայց ժողովուրդը դուք անընդհատ ասում եք, որ այս խորհրդանը չի արտահայտում իրենց ընտրակաշարքներով եք դարձել։ Ընտրակաշարքով ընտրված խորհրդը։ Այդ հավաքված ժողովուրդը ամբողջ հայ ժողովուրդը չէ։ Դա ինչ որ մի մասն է, այդպես է գտնում։ Եվ դա չի նշանակում, որ քաղաքական ուժերը մի մասի ասածով պիտի շարժվեն առաջ։ Մենք պիտի ունենանք հզոր պետություն, այդ ճանապարհն է միայն։ Եթե ժողովրդի մասն ինչի՞ ձեր համագիրներն էլ փողոց դուրս չեն գալիս ի պաշտպանություն ձեզ, հնարավոր է իմաստ։ Դուք պատկերացնում եք, ես էլ այդ մենք էլ այդ համագիրներին բերենք եւ երկու աղբյուրներ իրար հետ սկսեն հաշվել։ Այդքան շատ համագիրներ ունեք։ Դուք մտածում եք, ես համագիրներ չունեմ։ Քեզ բան, լավ։ Տասնյակ հազարներ ունեք, ինչպես որ այսօր մարդիկ այդ չափով դուրս են գալիս։ Իրանք ընդամենը 30% մարդիկ ունեն։ Իսկ ձերը քանի տոկոս է, դուք քանի տոկոս մասին դերևս ես չեմ էլ մտածել, որ մարդ պիտի հավաքեմ։ Ես քաղաքական գործիչ եմ և գտնում եմ, որ քաղաքական ուժերը իրենք պիտի որոշեն մեր երկրի հետագա ճակատագիրը։ Ինչպես ունեք համակիրներ, որքան են ձեր համակիրները կազմում, եթե կարծում եք, որ ընդամենը Փաշինյանը ժողովրդի 30%-ին է կարողանում դուրս բերել փողոց։ Եթե դուք էլ ինձ համակիր լինեք, կլինի մոտավորապես 500,000։